Esta cama suyu çıkarırım, iş çıkarırım. Եթե կորցնեի դրան, չէի դիմանամ։ Արդեն երկրորդ տարին է Սաթե Աթաղը Թատերական միությունը Հայաստանում ժամանակակից ֆրանսիական դրամատուրգիայի տարածման գործով է զբաղված։ Այս տարի միությունը Երևանի Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոնի հետ համատեղ ներկայացնում է ֆրանսիացի ժամանակակից դրամատուրգ Ֆլորիան Զելլերի թատրոնին նվիրված միջոցառումների շարք։ Միջոցառումների մեջ ներառված են Սուտ պիեսի բեմականացումը, Հայրը, Մայրը և Որդին պիեսների թատերականացված ընթերցանությունները, ինչպես նաև Զելլերի պիեսների հայերեն թարգմանված ժողովածուի շնորհանդեսը։ Որոշակի տարիքից հետո հիշողության հետ խնդիր ունեցող մարդու մասին է, ով այս պարագայում Ալզայմեր հիվանդությունն ունի ամենայն հավանականությամբ, բայց հետաքրքիր է հեղինակի վարպետությունը նրանում է, որ կարողանում է պիեսը մատուցել հերոսի աչքերով, և այդ հիշողության կորուստը, պատկերների կրկնությունը կամ երբեմն այդ աբսուրդ դային իրավիճակները մենք տեսնում ենք հենց գլխավոր հերոսի աչքերով։ Կանայք այդպես են, միան պայման լքում են ես, ես ձեզ ասում եմ պենելու։ Ֆրանսիացի ժամանակակից դրամատուրգ Ֆլորիան Զելլերը սեփական պիեսների կառուցման հետաքրքիր կոնցեպտ ունի։ Հեղինակի վերջին Հայրը, Մայրը և Որդին Սուտն ու Ճշմարտությունը պիեսները վերնագրերի տեսակետից կարծես շահկապված են իրար և ենթադրում են նաև բովանդակային շարունակելիություն, սակայն սա միայն առաջին հայացքից։ Իրականում ներքին շարունակականություն այստեղ չկա։ Սյուժետային առումով պիեսները պարտադիր կերպով իրար չեն հաջորդում։ Հեղինակը կյանքի այս երևույթներին անդրադառնում է իբրև առանձին վերծված իրողություններ, պատճառահետևանքային կապերը թողնելով ընթերցողին կամ հանդիսատեսին։ Իր պիեսներում հեղինակը արծարծում է առհասարակ ընտանիքի գաղափարը և դրա շուրջ զարգացող իրավիճակների վրա փորձում ցույց տալ, թե ինչ կարող է կատարվել ընտանիքի հետ, եթե դրա ամբողջականությունը կազմող սյուներից մեկի՝ հոր, մոր կամ որդու հարաբերությունները խարխլված են։ Բոլորի ամեն բան հստակ լինի։ Ես իմ բնակարանը չեմ նկի, երբեք։ Հայրը, Մայրը և Որդին պիեսներում ներգրաված դերասանները պատմում են։ Թատերականացված ներկայացումներն ունեն մի յուրահատուկ սկզբունք։ Այստեղ ներդաշնակ կերպով միախառնվում է սկսնակ և արդեն որոշակի ճանապարհ անցած ու կայացած դերասանների համատեղ աշխատանքը։ Դերասանները հաստատում են, սա բացառիկ փորձառություն է ցանկացած թատրոնի և դերասանի համար, որովհետև որքան կարևոր են խաղացանկային ներկայացումները, այնքան հարստացնող և բազմազանություն բերող են նմանօրինակ ներկայացումները, որոնց շնորհիվ հնարավոր է դառնում նոր շունչ հաղորդել ցանկացած թատրոնի։ Ամբողջական ֆորմատ չէ ինքը բեմադրական, փորձում ենք տպավորությունը ստեղծել և պահպանել հեղինակի ամբողջ մանրամասնությունը։ Այս ֆորմատի ամբողջ բարդությունը կայանում է հենց դրանում, որ հեղինակի մանրամասները պետք է պահպանես, ոչ այնքան սեփական մեկնաբանությունը, որքան հեղինակային մեկնաբանությունը։ Իսկապես շատ հզոր դրամատուրգ է, ես ինձնից մի տարի է մեծ, բայց իսկապես ամեն անգամ կարդում եմ իր նոր պիեսը և ապշում եմ, որ ինչպես է երևակայությունը այսպես վառ գնացել հասել որտեղ։ Հայաստանում ֆրանսիական ժամանակակից դրամատուրգիայի ներկայացման նախագիծն իրականացվում է Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի դեսպանության, Լիոնի Մետրոպոլի, Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության և Իզեր դեպարտամենտի աջակցությամբ։ Նախագծի ընթացքում Հովհաննես Թումանյանի ծննդյան 150-ամյակի առիթով Սաթե Աթաղը Թատերական միությունը հայ հանդիսատեսի դատին կանձնի նաև Թումանյանի հեքիաթների ֆրանսերեն բեմադրությունը, Ֆրանսիայից հրավիրված գվատելու բացի դերասան, երաժիշտ Յանկի Լուի մասնակցությամբ։ Թատերական միությունը լինում է Չիլինում ճանապարհորդություն դեպի Հայաստան բեմադրությամբ, հյուրախաղերով հանդես կգա Գորիսում, Մասիսում, Երևանում և Սևանում։ Նվարդում Ավելյան, Տիգրան Մինասյան, Մշակութային ազդագիր։ Ինչ ստիպված կլինես, ան։